Sayın Beterem, Yesus'un hastana ne kime yüzüven bağlı. Hangi? Ben şu bitne de devam edelim. Hayır, bir an önce. Burada ne ilgili bazı seher sanıya yapacağım, bir yakam ne de var hocam. Burada bir şey bir şey var bir yakam aslında. Burada bir yakam var yapacağım, bir yakam var hocam. Burada bir şey var mı? Ancak arnavazın ne kadar kalacak biraz bilmiyorum. Հիմա չեմ հասկանում դատարանի նաև դիքորոշումը, երբ որ ինչ որ զեկույց անելուց հետո թե ինչ ենք մենք այդպես անում, հետո ասում է դե հիմա լսում ենք հանրային մասնակիցներին, մեղադրողներին, թե ասեն Իսահակյան դներեք են հատելու համար ինչ որ զեկույց չէր անում նախագահ դատավոր, նախագահ դատավոր պարզաբանում էր տալիս, ինչ որ զեկույց չէր դա, շարունակի Չգիտեմ դա քրեական դատավարության դեպքի որ նորմալ է, դե ամա դե ան նկարան դնեմ զեկույց, բազաբանն ու չգիտեմ ինչ ուզում եք։ Համենայնպես, հետո ասում եք դե ի՞նչ եք դուք ասում։ Մեղադրողներն են ներեց ասում են դե հիմա հələ բացակի հարց եք դնում։ Հետո մենք ինչ որ հայտարարության կանեցինք։ Հիմա ուզում եք հասկանալ դի բան, ո՞վ է այս բացակի հարցը։ Ո՞վ։ Այսօր մի երևի հնարավոր իրավացություն ունեն ո՞վ մարդի, դա ես Երորդյանը եւ մեղադրողներն են, որովհետեւ ինչ որ այլ մեղադրանք կա։ Օրինական անօրինական, բայց ինչ որ մի մեղադրանք կա։ Այսինքն մենք ինչ որ կարգավիճակ հնարավոր է ստեղ ունենք։ Հիմա որ այստեղ մա հավաքվել ենք այսքան հոգով, դուք ինչ որ բան եք լսում, առավել եւս ստանում եք արդենիս դադարեցված լիազորություններով աշխարհների։ Ինչ որ եթե ուշադրի լինեիք, նույնիսկ այն ընթացքում, երբ որ դեռ արդեն մեղադրանք կա, Պարոն Քոչարյան, հրաժարվել եք իր երկու պաշտպաններից, բայց դուք Այո, դուք Այո, նաև կարգավիճակը փոխելու կապակցությամբ Պարոն Մարտիրոսյանը նաև իր ազգությունների դասացել։ Բայց իրանք հել են ծանուցվել, եկել են, հիմա ուզում ենք հասկանալ, ինչու է դուք այսքան մարտանուցել, ի՞նչ ենք մենք այստեղ անում, ո՞վ է ձեզ բացակայել։ Այս մի հատ հասկանան, հետո նոր տեսենք ինչ գործողություններ շարունակենք եւ որ քրեական դատավարության գործընթացով են դիտակավարը, կարող ուրիշ երկրի քրեական դատավարության գործընթացով են կանքի դիտեն, ասեք ցանկանան դրանք մասնակցեն դատականությանը։ Իսկ հայկական դատան դες փոս կուզի, ուզեք քայտը բացած, ինչ է քայտը բացած, եթե գտնում եք որ այստեղ անելի չունի, կարող եք դա դատականից դիտել։ Դատրե մարժու պաշտպանները մնան։ Հայտի դատան ներողություն, բայց ես ֆիքսեցի, որ ինձ կզանե դատան արդեն իսկ ուղղակի լա ցանկացած բանի դեր դատանի դարձ։ Ես ֆիքսել կամ չեմ կարող։ Դատան չի ուղղակրել, դուք անընդհատ ոչ թե դրանից եք խոսում։ Ես դալիշ դեկելից խոսում։ Հաստատ ի՞նչ կարգավիճակ ունեք այստեղ։ Բա պիտի հաստատ։ Լավ, երբ խոսքան չեք վերածում, դես արդեն այստեղ, խնդրեմ, բարոյական։ Դրան մի եք խոսել։